Ընդհանրապես իշխանապետություն իրականացնելու համար կարծում եմ որոշ մարդիկ պատրաստ են հոգիները վաճառել, որոշներն էլ արդեն վաճառել են եւ ոչ միայն հոգիները, այլ նաեւ ինչ որ հնարավոր է վաճառել։ Ազգային ժողովում դատախազության 2023 թվականի գործունեության մասին հաղորդման նիստը կրկին վերածվեց քաղաքական բանավեճի։ Հանդիմությունը նախ դատախազին մեղադրեց քաղաքականացված լինելու եւ իշխանությանը սպասարկելու համար, հետո կրկին հնչեցին մեղադրանքներ իշխանության հասցեին, որոնցում այլևս ոչ մի նորություն չկա։ Ուրախ եղեք, պարոն Սիմոնյան, ձեզանից ավելի վատ վարկանիշ ունի ձեր սարքած ասֆալտը։ Ասֆալտից մինչև հողեր հանձնել քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորները անհիմն են համարում ընդդիմադիրների մեղադրանքները։ Ալեն Սիմոնյանը շեշտեց, ակնհայտ է, որ ընդդիմությունն ամեն ինչ անում է Հայաստանը կրկին պատերազմի մեջ ներքաշելու համար, ստեղծել մի իրավիճակ, որ կարողանան Հայաստանի Հանրապետությունում իշխանափոխություն իրականացնել։ Զարմանում եմ, որ մտածում եք, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը սեպտեմբերի 27-ից տեղի ունեցած դեպքերից հետո չի հասկացել ու չի հասկանում ինչա տեղի ունենում, թե որ ուժերն են ուղղորդվում, որ ուժերն են ուղղորդում, ինչի համար են ուղղորդում։ Նպատակը Հայաստանի Հանրապետություն չունենալն է, կամ ունենալ մի հատ միավոր որևիցե կազմի մեջ, ասենք Ռուսաստան, Բելարուս կազմի մեջ, որը որ կունենա հպատակ իշխանություն, ոնց որ 30 տարի եղել է, որ զանգում էին, սպասում էին, տենային շնորհավորելու է, թե չի շնորհավորելու, որ ընտրությունները կեղծում էին, որտև գիտեին, որ հեսա մեկա իրան շնորհավորելու են, իրանք էլ հավերժ մնալու էին իշխանությունների, որ բանակը թալանում էին, վերընկենում գնում են հիմա, բանակը որ թալանում էիք, որ գալիս էիք այն մարդկանց հետ, ովքեր ուազներով մարդկանց ուտելիքները, զինվորների ուտելիքները կանսերվեքը գողանում էին, այդ մարդկանց կողքը նստում, հետները քեֆեր էիք անում, հետները ընտրություններ էիք կեղծում, հետները բանակից մարդ էիք ազատում, փոխնախարար էիք նշանակում դաշնակցական, բայց ամեն ինչը որ անում էիք, չէիք մտածում, որ քարեր նետելու ժամանակից հետո գալու է քարեր նետել հավաքելու ժամանակը։ Ազգային ժողովի նախագահը ընդգծեց, թույլ չեն տալու, որ Հայաստանը կորցնի իր անկախությունը։ Հայաստանն ունենալու է իր հստակ սահմանները, իսկ ընտրություն կատարելու է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Հետո Սիմոնյանն առադարձավ Արծվիկ Մինասյանի մեղադրանքներին. Դաշնակցականները, որ չեն գալիս դաշնակցականները այդպես բաներ խոսում, որ չեն գալիս, մի հատ ձեր անցած պատմությունը նայեք, էլի։ Մի հատ ձեր առատները նայեք, եկել են Արծվիկ Մինասյանը եկել էստեղ ասում է, գժվելու բան է, եկել ասում է եկեղեցին, որը կանգնած է քաղաքական պրոցեսի ակունքներում, ցնդվելու բանը։ Եկեղեցին ոչ պետք է կանգնած լինի քաղաքական պրոցեսների ակունքներում, գնացեք կուսակցություն գրանցեք, դոգի կուսակցությունը կա, թե մի հատ ձեր կուսակցությունը լինի, իրար հետ մրցեք հաջորդ ընտրություններին։ Աստված մի արած է, հանկարծ չմտածեք, որ ես որևիցե բան ունեմ մեր հավատքի, մեր առաքելական եկեղեցու դեմ, ոչ, ես հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ, եւ հայ առաքելական եկեղեցին լի է պարկեշտ մարդկանցով, աստծոհավատ մարդկանցով, բայց այն ինչ որ դուք անում եք, հա գնում եք, մտնում ես եկեղեցի, մի վեդրո ջուր են լցնում, մոմի տակ, որ հանկարծակի այդ մոմի ես քանը մնա, որ հալածնեն նորից մոմ սարքեն, վաճառեն, տնտեսական հիմնար կա դառել, տնտեսական հիմնար կա, մեծ գերշահույթ հետապնդող բան, գիտեք մոմի շահույթը ինչքան է, ասենք 100 ապատիկ շահույթով, եկել են մենք հիմա, լավ էլի, լավ էլի, լավ էլի, մարդկանց ժողովրդին գժի տեղ մի դրեք, էշի տեղ մի դրեք, էլի։ Լեռնային Ղարաբաղի օպերացիայի կազմակերպիչները այս պահին փորձում են նույն օպերացիան ինչ որ կերպ իրականացնել նաև Հայաստանում, այս մասին էլ հայտարարեց Վահագն Ալեքսանյանը։ Սա ամբողջ պատմությունը, սիրելի քաղաքացիներ, Հայաստանը կուլ տալու մասին է։ Հանկարծ ես չթվա, թե ես ամեն ինչը Լեռնային Ղարաբաղի մասին, Ադրուտի մասին կամ Շուշի մասին, չէ, ես ամեն ինչը Հայաստանի Հանրապետությունը կուլ տալու մասին է։ Որովհետև երբեք ոչ մի անգամ հարց չի եղել Լեռնային Ղարաբաղի հարց, եղել է Հայաստանի Հանրապետության հարց։ Ու Հայաստան խմբակցությունը, որի առաջնորդը հայտարարել է, որ Հայաստանը պիտի մտնի միութենական պետության կազմի մեջ, պատիվ ունեմ խմբակցությունը, որի գլխավոր բաղադրիչ հանրապետական կուսակցության առաջնորդները հայտարարել են Ադրբեջանին Սյունիքով միջանցք տալու անհրաժեշտության մասին, այս մարդիկ հենց այդ նպատակի ծառայողներն են, միայն ու բացառապես հենց այս նպատակի ծառայողները։ Ու հազար ներերեցություն, երբ որ այս պահի դրությամբ Հայաստանում ինչ-որ մի հատ երթ է ընթանում, ու այդ երթի առաջնորդի մի կողքում կանգնած է Հայաստանը միութենական պետության կազմում մտցնել փորձողի ներկայացուցիչը, մյուս կողմում կանգնած է
Զանգեզուրի միջանցք տալ բաղձողի ներկայացուցիչը Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանն էլ 1-1 անդրադարձավ հնչած տարատեսակ մեղադրանքներին։ Պատասխանելով կալանքների թվի ավելացման մասին խորհրդարանականների բարձրաձայնած մտահոգություններին, համաձայնեց 2018-ից հետո ինստիտուցիոնալ փոփոխություններ չեն հասցրել կատարել, չեն պատժվել նրանք, որոնք տարիներ շարունակ կեղեքել են հայ ժողովրդին։ Հետո անդրադարձավ քաղաքացիական պայմանագիր կուսակցության դրամահավաքին առնչվող դիմադիրների քննադատությանը։ Ձեր փողերը որտեղից ուզում եմ հասկանամ, որտեղից ձեր փողերն է, ձեր այդ Քարոզ արշավային այդ բաները, այդ ռոլիկները, որ անում էիք, միլիոնավոր դրամներ էիք լրացվամիջոցների վրա ծախսում, այդ վրանները, որ տարե խփել էիք, այդ վրանների փողերը որտեղից, դուք ընդհանրապես ի՞նչ եք եկել խոսում դրամահավաքից։ Ձեր դրամահավաքներից խոսացեք։ Որտեղ են ձեր դրամահավաքները տեղի ունենում։ Թե տեղի չեն ունենում, թե ուղիղ փոխանցումով ձեր հաշիվներին ալում, թե ծրարներով են ձեզ փողեր տալիս, ոնց է այդ պրոցեսը տեղի ունենում, թե որ դրամահավաքանեք, պետք է ասեք այդ փողերը որտեղից, պարզվի այդ 30 տարի թալանածնա ձեր դրամահավաքը, դուք 30 տարի դրամահավաք եք արել ես երկրում, ուղղակի մարդիկ իրանց կամքով չեն մասնակցել այդ դրամահավաքին, այդ է ձեր դրամահավաքը, եկել եք կպել եք մեր բաց թափանցիկ դրամահավաքներից եք խոսում, այ քեզ բան։ Ինչ վերաբերում է հողեր հանձնելու վերաբերյալ ընդդիմադիրների քննադատությանը, քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարը ևս մեկ անգամ հայտարարեց. Իշխանությունը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից ոչ մի սանտիմետր հող չի հանձնում։ Այդակ Իրակոսյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։